Tam eni beyin, tam eni beyin tez kapet şu içka. Kayete, tariye tez kapma. Ayş, kanatı çıkaynasa çıkanatı. Etkileri pernesi çıkaysa. Çerin kamasın sarvatesi uşu kınasın kaptesine martin sarıla. İte nahizden istensa. Karşıda. Հաղորդում ներկայացվեց հիմք ոստիկանության համար կամ դատախազական մարմինների համար չի կարա տենց բան լինել, եթե հանկարծ տենց բան եղա, ուրեմն պարզվեց շատ քիչ բան արվում է։ Չգիտեմ թե սրա վերջը որտեղ կլինի, որովհետև տերովին տերն է տարել, անտերին գելը։ Սահմանային վիճակ դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Բաց թողնված թողարկումները դիտեք այստեղ, եթե դեռ բաժանորդագրված չեք ալիքին, ապա սեղմեք այս կոճակը։